Ծնված օրվանից եմ ճանաչել որպես մեր գյուղի լավ բալիկ և հետո շատ լավ երիտասարդ, հասարակությանը պիտանի, ընտանիքին պիտանի, խելացի, դպրոցը շատ լավ վերջացրեց։ Իր մայրը երկու քրոջ և փոքր եղբոր հետ մեկնեց Ուկրաինա, մայրը ուկրաինացի էր, Լվով քաղաքից, ինքը չգնաց։ Ինքը մնաց ու ասաց՝ ես պիտի ծառայեմ հայրենիքին, ու միշտ ասում էր իր տատիկին իհարկե, որ ես պիտի ծառայեմ, այնտեղից պիտի կոչումով անպայման վերադառնամ։ Ու արդեն որ հասունացել էր 14 տարեկան, որ արդեն այդ կոմիսիաների բանի դպրոցականը, որ ներկայացնում են արդեն այն կամար բան էր, ժամանակվանից ինքը ասում էր, որ ես անպայման պիտի գնամ ու հայրենիքի համար ծառայեմ։ Միշտ մայրը կանչում էր, ասենք, ասում էին, մաման կանչում է գնա բան, ասում էր, չէ, ես մինչև չետամ բանակ չծառայեմ, չգամ, մայրիկի մոտ չեմ էդ։